Այլ հարցեր, խնդրեմ, պարոն Նազարյան։ Ինչպես անցած տարի, այնպես էլ հիմա դուք ներկայացնում եք այն ծրագրերը, ծախսերը, որը թույլ կտա ավելի շատ դեպքեր ունենանք, երբ որ խափանման միջոց ընտրվում է տնային կալանքը կամ նմանատիպ ինչ-որ բան, բայց մենք շարունակում ենք ականատես լինել, որ կալանավորումը շարունակում է մնալ կիրառելի եւ լայն տարածում շարունակում է ունենալ, անգամ այն դեպքերում, երբ որ իրոք անհասկանալի է, թե կասկածյալը, եթե գտնվի տնային կալանքի տակ կամ խափանման միջոց ընտրվի երկրից չբացակայել է, ինչ վտանգ է իրենից։ Ակնհայտ դեպքեր կան, ակնհայտ դեպքեր կան, երբ որ, ասենք, կինը գտնվում է քրեակատարողական հիմնարկում եւ առողջության հետ կապված խնդիր ունի, բայց նրա կալանքը էլի չի փոխվում։ Ունենք անչափահաս, որը անհասկանալի պատճառներով ցույցերից, ասենք, շաբաթներ անց ձերբակալվում է եւ կալանավորվում է 16 տարեկան։ Ասենք, ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, քաղաքական կամք չկա, պատրաստակամություն չկա, թե որն է պատճառը, որ ակնհայտ, ես չեմ ասում ակնհայտ կոպիտ, ծանր հանցագործությունների մասին։ Խոսքը նրա մասին է, մարդը մասնակցել է ինչ-որ քաղաքական ցույցի, ինչ-որ անկարգության որոշակի դրսևորում է ունեցել ըստ մեղադրական կողմի, եւ իրեն պարտադիր պետք է 2, 4, արդեն 6 ամիս որոշ դեպքերում մարդը գտնվում է կալանքի տակ։ Ո՞րն է պատճառը։ Այ այս ծախսերը անում եք, գտնում եք համապատասխան գործընկերներ Եվրոպայում, Հայաստանը ներկայանում է որպես ժողովրդավարություն կառուցող երկիր, բայց այսպիսի ակնհայտ դրսևորումներ ենք ունենում։ Այս ձեր կարծիքը շատ հետաքրքիր է։ Շնորհակալություն հարցի համար։ Ես որպես գործադիր իշխանության մաս ճիշտ չէ, որ մեկնաբանեմ եւ բացատրեմ դատարանի կողմից կայացված վճիռների բովանդակությունը։ Միակ, այսպես ասած, հակափաստարկը, որ ունեմ, որ կառավարությունը իր կողմից ապահովում է դատական իշխանության համար անկախ եւ ազատ գործելու բոլոր միջոցների իրականացումը ժամանակին եւ ճիշտ ձևով։ Դա առաջին հերթին իրենց սոցիալական երաշխիքների ապահովումն էր, որով որ այս տարի բոլոր դատավորների աշխատավարձերը օրենսդրորեն արդեն ամրագրվել են։ Ինչ վերաբերվում է, օրինակ, տիկին, եթե չեմ սխալվում, տիկին Վիրաբյանի հետ էր կապված, ով որ հիմա գտնվում է կալանքում, Աբովյան քրեակատարողական հիմնարկում, առողջության հետ կապված ունեցել էր, եթե չեմ սխալվում, ուշագնացություն, որը մեր գործադիրի ֆունկցիան հետևյալն է, եթե մարդը գտնվում է մեր վերահսկողության տակ, շատ արագ արձագանքել եւ հենց անհրաժեշտություններ ունեցել մեր բուժհաշտեցության ներկայացուցիչները տեղ էին հասել եւ ճնշումներ բարձր, եթե ճիշտ եմ հիշում, բնականաբար բոլոր միջոցները ձեռնարկել են եւ ենթադրում եմ, որ այդ մարդիկ ձեր քաղաքական թիմի անդամներն են եւ դրա համար եք դուք ուզում այդ քրեաիրավական շղթան փաթեթավորել որպես քաղաքական։ Ես թույլ տվեք չհամաձայնվեմ ձեր գնահատականի հետ եւ այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ շատ հաճախ մարդիկ մեղադրվելով կոռուպցիայի մեջ կամ զանգվածային անկարգություններ իրականացնելու մեջ փորձում են որպես պաշտպանական միջոց հենց իրենց կատարած ենթադրյալ հանցագործությունը փաթեթավորել որևէ քաղաքական մոտիվներով, որը որ ես չեմ գտնում, որ այդպես է։ Շնորհակալություն։ Ունեք, պարոն Նազարյան, խնդրեմ։ Գիտեք, ես դիտավորյալ անուններ չտվեցի, որովհետև խնդիրը քաղաքական թիմի անդամ լինել չլինելու մեջ չէ։ Կան բազմաթիվ մարդիկ, որոնք քաղաքական որևէ թիմի անդամ չեն, հանրահավաքներին չեն մասնակցել, այլ ուղղակի մեղադրվում են տարբեր արարքների մեջ, որը էլի վտանգավորություն չի ենթադրում հանրային կյանքի, կամ իրենք այնպիսի ազդեցիկ մարդիկ չեն, որ կարողանան ճնշում գործադրել կողմերի վրա, այդ մարդիկ նույնպես կալանավորվում են։ Այդ մարդկանց մասին, որովհետև քաղաքական թիմի անդամ չեն, որևէ մեկը չի բարձրաձայնում, բայց այդ մարդիկ ամիսներով շարունակում են մնալ կալանավայրում, սպասելով, թե դատը երբ կլինի կամ այդ դատական ծանրաբեռնվածությամբ նիստերը երբ կավարտվեն, այդ մարդը հասկանա ինքը դատապարտվում է, թե չի դատապարտվում։ Այս համատարած են, դուք էլ կարող ինձանից լավ գիտեք այդ փաստերը։ Ես ուղղակի կոնկրետ օրինակ ունեինք, որ ուշագնացություն է եղել, կին է, երկու անչափահաս երեխաների մայր, այդ ակնհայտ դեպքն էլ ունենք։ Ես ուղղակի ուզում եմ ասել, բա այդ ծախսերը, որ անում ենք, որ տնային կալանք լինի, չգիտեմ ինչ լինի, ձեռնաշղթա հագցնեն էլեկտրոնային, որ տարածքում հանգիստ քայլի եւ հանգիստ լինեն, որ չի բացակայելու։ Բա այս ամեն ինչից հետո, իհարկե դուք ճիշտ եք ասում, ես էլ եմ, չեմ ուզում դատարանների գործերին միջամտենք, չեք կարող միջամտել, բայց երբ որ անդադար նման որոշումներ են կայացվում, այ պատգամավորները ներկայացնում են ժողովրդին, կառավարությունն էլ է ներկայացնում ժողովրդին։ Մենք պարտավոր ենք ժողովրդի հարցերին պատասխանել։ Այսօր ինձ մի մարդ խնդրեց տալ հետևյալ հարցը. եթե այդ ծախսերը արվում են ու մարդիկ շարունակում են կալանավորված մնալ, եթե հայտնի հայտնի չէ, պաշտոն զբաղեցնող համայնքապետեր եւ այլն իրար վրա կրակում են, որից հետո իրենք չեն կալանավորվում։ Կրակողները չեն կալանավորվում։ Հարց. ինչու են կրակող, հանրային վտանգ ներկայացնող մարդիկ չեն կալանավորվում, իսկ ասում է 16 տարեկան երեխան միտինգին մի քիչ իրան վատ պահելու համար կալանավորվում է 2 ամիս։ Հարցը չէ, որ պետք է մենք կարողանանք պատասխանել։ Մենք ասում ենք, դե մենք իրավունք չունենք դատարանների, դատավորների որոշումը մեկնաբանել։ Հա, այսպես չենք մեկնաբանում եւ կայացվում են ակնհայտ անարդար որոշումներ, ակնհայտ անարդար որոշումներ, հետո էլ որտեղ այդ մասին խոսենք, եթե ազգային ժողովում չենք խոսելու, ով է պատասխանելու այդ որովհետև որևէ դատավոր, որևէ ակնհայտ ապօրինի կայացված որոշման համար մեխանիզմ էլ չկա, որ ինքը պատասխան տա։ Շնորհակալություն դիտարկման համար։ Ես փորձեմ փաստերով ապացուցեմ, որ ձեր ասած կարծիքը շատ սուբյեկտիվ է։ 4 ուղղություն վերցնեմ։ Առաջինը, ինչու են շատ խափանման միջոցները, որովհետև նախկինում բազմաթիվ գործեր, որոնք երբևէ չէին բացահայտվում, երբևէ չէին քննարկվում, այսօր մեր իրավապահ մարմինները սկսել են ավելի շատ բացահայտել եւ ավելի շատ հանցագործություններ են ջրի երես դուրս գալի, այսպես ասած, դրա համար են ավելի շատ դատական որոշումներ, այսինքն երբ քրեաիրավական մեր մեխանիզմները, ինստիտուտները սկսում են կայանալ, գործերի քանակը ավելանում են, գործերի քանակը ավելանալով բնականաբար ավելանում են նաեւ խափանման միջոցները, կլինի դա վարչական հսկողություն, տնային կալանք, կալանք, թե գրավ։ Երկրորդը ապացույց, որ դատարանը այսօր գործում է շատ անկախ, դա նա է, որ հենց մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներն էլ են կալանավորվում։ Այսինքն այստեղ ես կամ առաջի կամ երկրորդ արդարադատության նախարարն եմ, որ այն նման հակափաստարկ եմ ձեզ բերում եւ կարող էի նստել այստեղ եւ ասել ինչու է դատարանը նաեւ այնքան չի վախենում գործադիրից, որ նաեւ կալանավորում է մարդկանց, որոնք որ եղել եւ կան նաեւ մեր քաղաքական թիմում։ Երրորդը, ես երևի թե առաջի նախարարն եմ այստեղ նստած, որին որ չեն մեղադրում, ինչու է գործադիրը ներազդեցություն ունենում։ Կարծում եմ, որ արդեն ակնհայտ է, որ գործադիրը, կառավարությունը երբեք որևէ դատավորին չի զանգում, չի ստիպում այս կամ այլ գործով որոշում կայացնել, եւ այստեղ մենք քննարկում ենք ինչու է դատարանը այսպես որոշում կայացնում։ Այդ կարող եմ այս քննարկումից հետո իրար հետ նստենք, խոսենք, քննարկենք, բայց ես որպես գործադիր իրավունք չունեմ մեկնաբանել դատավորի որոշումը, եւ ձեր կարծիքով կարող է լինի սխալ կալանավորում, իմ կարծիքով կարող է լինի ճիշտ կալանավորում, պարոն Վարդանյանը մեկ այլ կարծիք կարող է ունենալ, բայց այս օրենքը եւ միջազգային ստանդարտը նա է, որ դատավորը իր ներքին համոզմունքով ինքն է որոշում այս մարդը որտեղ գտնվի, տանը, բրասլետով որպես տնային կալանքի, այսպես ասած, պրոբացիայի շահառու, թե գրավ իր կիրառվի, թե գնա բանտ ժամանակավոր մինչև իր նկատմամբ դատական վճիռ կայացվի։ Երրորդ ամենակարևոր արգումենտը հակափաստարկը, որ ես ունեմ, որ ինչու է մեր դատարանը անկախ եւ ինչու է այդպես գործում, դա հենց գործադիր իշխանության, նաև արդարադատության նախարարության գործերի պարտվելն է նույն դատարանում։ Այսինքն երբևէ չի եղել, որ գործադիրը գնա դատարան եւ մեծ գումարներ պարտվի, սա եւս մեկ ապացույց է, որ այսօր դատարանը անկախ է, շատ անկախ է։ Թե դատարանը լավ է գործում, վատ է գործում, դա արդեն այլ հարց է, իսկ գործիքակազմ, թե ոնց պետք է վերաբերվել այն դատավորին, այն դատարանին, որը ապօրինություն է գործում, դա կա կարևոր ինստիտուտ կարգապահական վարույթի հարուցում։ Եթե որևէ գործով, որևէ քաղաքացի, պատգամավոր կողմ գտնում է, որ կա օրենքի խախտում, կա հնարավորություն միջնորդություն ներկայացնել ինձ կամ էթիկայի հանձնաժողով եւ վարույթի ընթացքում դուրս բերվի, տեսնենք թե մեղավոր կա, թե չկա, թե դա իրականում սուբյեկտիվ ընկալում է եւ մարդը ուղղակի դժգոհ է եւ իր նկատմամբ քրեական գործ է հարուցվում կամ որևէ վարույթ է իրականացվում։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, խնդրեմ, պարոն Պապոյան։ Պարոն Մինասյան, մի հարց ծրագրային բյուջե